Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Gold Dragon Starks-ը, ու այսօր խաղում ենք Blood, ժողովուրդ։ Դուք ակտիվ եղեք, ժողովուրդ ջան, ակտիվ բաժանորդագրվեք, ակտիվ լայքերը դրեք, կոմենտներ գրեք, ես էլ ակտիվ վիդեոներ կտեղադրեմ։ Այ ժողովուրդ, տեսնենք ինչա կատարվելու Խաչի հետ։ Խաղա։ Բոյը 26 միանգամից, այո, դզեց։ 4 թուղթ։ Դե, չէ, չեմ հեննի։ Պետք չի էլ հեննեմ, даже սենց ասեմ։ 18-ը, գիտեմ որ կարամ, օ, դե ինչ իմանայի ասենք էլի։ Չէ, կարա գուշակեի։ Դա так։ Կարևորը հանեցինք։ Այդ շատ կարևոր է, էլի։ Չպարտվելը շատ, շատ կարևոր է։ Այնտեղ լավ է, էլի, որ բլև մլև չեղավ։ Մենք բլև չարինք, էլի, որ բլև անեինք, հաստատ լավ չէր լինելու։ Այստեղ խաչը չէ, խաչը ես բան չեմ կարա ասեմ։ Այ, երևայ։ Թակ 10-ոցը։ Չսիրածս բանն է։ Հա, էս աջ կողմն է։ Հետաքրքիր է։ Սրտիկ, սրտիկ, սրտիկ։ Ինն էլ մաքուր հանեց ընկերս։ Լավ է, վատ խաղացող չի։ Դեմ իրա։ Չէ, մեկ-մեկ ըննում են, որ նենց վատ են խաղում, ուզում ես խաղը ջնջես, հենես էթաս։ Որը չխաղաս, այդ տիպի։ Ժողովուրդ ջան, ես նոր խաղերի բաներ էլ եմ ստացել, անուններ, ես այդ անպայման կխաղամ, ստե քյապը 12, եթե դուք էլ ունեք խաղեր, որոնք օրինակ շատ տենց գովազդներ իրանց մեջ չեն պարունակում, որ խաղի ընթացքում հենց խաղում ես այ սենց խաղի մեջ, մեկ էլ գովազդ ա մտնում, եթե տենց խաղեր գիտեք, որ տենց շատ գովազդ լցրած չի մեջը ու կարամ հանգիստ խաղամ, վիդեո նկարեմ, անպայման ուղարկեք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, մի հատ բան է ասեմ, ձեր մոտ էլ ա, որ YouTube-ում արդեն որ հայերեն կոնտենտի վիդեոներ ես նայում, հա, բան ա բերում, գովազդ ա բերում։ Թեմոյի գովազդ կամ ինչ-որ տես բաների գովազդ։ Ու շատերը բողոքում են, ասեմ, ժողովուրդ ջան, մի բողոքեք, ինչով ա էդի ձեր համար լավ։ Հայկական կոնտենտը գնալով ավելի ու ավելի կզարգանա, որովհետև այդ ամեն ինչը ֆինանս ա տալիս հայ բլոգերներին, գեյմերներին, բան, որ նոր խաղերը առնեն, են գումարով խաղերն է խաղան, շատ, շատ մեծ առավելություններ կտա, էլի, մեր հայկական այդ կոնտենտին, որ այն ժամանակ մարդիկ անում էին ուղղակի սիրում էին վիդեո նկարել, դրա համար էին անում, ուղղակի ոնց որ ինչ-որ տենց ազատ ժամանակ էր ըննում, նոր տրամադրում էին, տենց լուրջ չէին վերաբերվում, հիմա ավելի լուրջ կվերաբերվեն, տենց որ շատ պլյուսներ ունի իրա մեջ էդի, դրա համար այդքան մի նեղվեք, որտեվ շատ վիդեոներ եմ տենում, որ ասում են, ախպեր, երգ ենք լսում, 10 հատ գովազդ, 16 հատ գովազդ ա մեջը բերում։ Ոչինչ, հիմա մի քիչ էլ տենց պետք է այդ գովազդները նայենք, որ մեր հայկական այդ բլոգերները, գեյմերները կարողանան ոնց որ իրանց ծախսած ժամանակին գոնե գումար ստանան, էլի, այդ առումով։ Էն էլ նես չի, ես իմ ինչքան մեծ գումար են ստանում, էլի։ Շատ փոքր գումար են ստանալու։ Մի հատ գեյմերի, չեմ հիշում անունը, տենց ստատիստիկա էր նայում, որ պատկերացրեք, այ քուս, դե սխալ արեցի։ Այ, խոսալով ենք, հա, տենց ստատիստիկան ցույց էր տալիս, ու ասում էր, տեսեք, ժողովուրդ ջան, տեսեք, այն որ ասում էր 8 միլիոնի դիմաց 50 դոլար ա տվել, էլի, դա շատ քիչ է, ասենք։ Պատկերացնում եք ինչքան վիդեոներ ա նկարել, ինչքան ժամանակ ա ծախսել դրա համար ու 50 դոլար։ Հա։ Սիրտիկը 8։ Լավ, արդեն խաղին մի քիչ ուշադիր ըննեմ, եկան հասան, հա։ Այ։ Այդտեղ առը 12 սա ասում, երկու հատ բարձրանում ա։ Կարա անգերը իրա բոյը հելներ, բայց չհելավ։ Թեխի չհելավ։ Կիմանանք հաջորդ սերիալում։ Որտեվ կարար, էլի, դժվար չէր հելնելը հաստատ։ Խի չհելավ, չգիտեմ։ Այ քո է։ Հեսա շուխուր աննելու ժողովուրդ։ Զիբիլի մեքենան ա գալի, զիբիլը տանի ոնց որ։ Հեսա լավ շուխուր անելու։ Արագ վիդեոս նկարեմ։ Էս ով բլեֆ արեց։ Ախ, ես, դու բլեֆ արիր։ Լավն ա, լավն ա, էդի սիրում եմ այդ բլեֆը։ Ես էլ եմ անում։ Ես էլ եմ անում այտենց բլեֆներ, բաներ։ Հա։ Ահա, ստեղ, հա, տե, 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 այստեղ ես դե կարամ էսի գցեմ։ Ահա, ես մի րոպե։ Ա, չախեց։ Ինչ ունեին։ Ա, դե, երկու թերզ ունեին։ Բախտները բերեց, էլի։ Հասան մեզ հələ մի բան է իրեք աչուկով անցան։ Քյափիկը, ես է ղառ եմ ասում։ Խաչը, արա դե լավ էլի։ Քյափը։ Չկա։ Այ գոնե խաչը։ Այ դուզս գնաց կորավ։ Արա էլի խաղաց։ Ասացի խափեմ։ Ա, չէ, լավ, էլի բաներ կար դուրսներ։ Չէր ենում խափել։ Իա։ Ահ, 16-ը էդով, էդով բլեֆ արեց, էդ ինչ բլեֆներ են անում։ Չհասկացա ես։ Հա։ Որտեղ պարզ էր, էլի, ինչա դուրս գալու։ Ա, 44 հասան արա։ Դա շատ ուժեղ քարեր տվեց, էս ինչ լավ քարեր տվեց։ Վերջի խաղին ասենք շատ ուժեղ է։ Ոչ մեկ քար է, փաս անեի, ավելի հեշտ կպրծնեի։ Վախքու։ Տեսակ։ Յա, դե լավ էր, էլի։ 8, 9, 10 մոտը։ Տազերը կրկին նստել են արես, ինչ են անում։ Այ։ Ախպեր խի։ Всё, ընտիր ա։ Դուզը հելել էր։ Հա, չէ, լավ։ չհանեցի ժողովուրդ։ Սխալ արեց երևի, այն 16-ը չպիտի գցեի, դուզը պիտի գցեի։ Հələ եկեք ստեղ էլի բան անենք, ֆրասնենք, ստեղ սենց հետաքրքիր բան ա դառել։ Ուղղակի այդ բան, դե լավ էլի։ Արա ոնց 8-ը չհանեցի, ասենք։ Զարմանում եմ էլի։ Հա, դե, էս երկրորդը միշտ էսի ասենք էսի ա բան անում, էլի, ասում է չկա շահ։ Էլ իմաստը։ Եկեք ստեղ լավ, էլի նորից ստե մտնենք, սրանով խաղանք 430-ով, որ չգիտեմ։ Շատ վատ ձևի կռվանք, էլի։ Շատ վատ գնաց խաղը։ Սիրտիկը 8, սխառիկը 9։ Արա, ինչ խոսամ։ Խաչ։ Որ ամեն մեկը մի բան խոսում է, ոչ մեկ ոչ մեկի հետ կապ չունի, ասենք։ Ես էստեղ քյապ խոսայի, օրինակ։ Թերս։ Մտածեցի, սա բլոտն ա գցում, տենց էլ թերզի փոխարեն բլոտն ա ասում, չախում տանում ա։ Արա, էլի բագ եղավ։ Ահա։ Յակցի։ Հայ 54, բայց թերզ ուներ։ Հա։ Ահա, ոնց որ էլ զիբիլի մեքենան ես մի ձևի շուխուր չի անում, լավ, լավ պրծանք։ Որտեվ վիդեոյի մեջ ինձ գրում, կոմենտներում գրում էին, ասում էին շուխուր ա, շուխուր ա, դե այդ բան դե արի ու բացատրի։ Այս ձենը, չգիտեմ դուք հիմա լսում եք թե չէ, այս ձենը հենց այս զիբիլի մեքենայի ձենն ա, որտեվ գրում են ինձ, ասում են շուխուր ա վիդեոյի մեջ։ Ժողովուրդ ջան, ինչ անեմ, խանութս հենց այդտեղ ա, որ այս բանը գալիս ա, հավաքում ա։ 14։ Ահա։ 15։ Ադե քո անշ է։ Թերս վալե դամը կառոլով 15 են հենում։ Իա, չկարելի չէ։ Չհասկացա։ Չհասկացա։ Հասկացա։ Հասկացա։ Ապրես դու։ Կյանք ես դու, կյանք։ Ապրես։ Ստոյեն էդ էլ չունեին։ Վայ, արա։ Վայ, վայ։ Արա, լավ, էլի։ Այ։ Էս ինչ եք անում դուք, արա։ Ստե ինչ խոսանք։ Արա, դե լավ, էլի, արա, նորմալ բան տուր խոսամ, էլի, դուխով խոսանք մի քիչ էլ։ Ոչ թե վալետը հիմա տենաս ընկերոջս մոտ ա, կողից տուզ ունի, չունի։ Հա, ժողովուրդ, կոմենտներում շատ են գրում, շատ չէ, այսինքն մի երկու հոգի են, չգիտեմ, խի եմ միշտ ասում շատ են գրում։ Երևի որ կողի տենց բլոգեր, գեյմերներին տեսնում եմ, իրանց խոսքերն ա կրկնվում մեկ-մեկ։ Ուրեմն կոմենտներում գրում են, ասում են ինչ որտեղ տուզ չես հերնում, բան։ Ժողովուրդ, այդտեղ դուք որ ուշադիր ըննեք, ովքեր որ գրում են, էլի իրանց ա վերաբերվում։ Այդտեղ կտենաք, որ կոնկրետ պատճառ կա, ուրեմն, եթե ես չեմ հերնում, ուրեմն դա ունի պատճառ։ Ուրեմն պահ կա, որ պետքա ստրախովկով խաղամ, պահ կա, որ պետք է զգուշ լինենք, տեղեր կան, որ պետք չի էլ դաժե հեննես, էլ գիտեի չորս թուղթը նորմալ է։ Հա, շատ-շատ բաներ կան, էլի, որ պետք է խաղի մեջ ուշադիր լինեք, որ հասկանաք, էլի, ինչի հետ է կապված։ Իմ չհեննելը, օրինակ, եթե ես չեմ հենում։ Պահ, պահ, պահ։ Էդ ինչեր ես անում։ 30 ա խոսացե։ Տենանք կհանի։ Հա, հանեց ոնց որ։ Հանեց։ Լավ պրծանք։ Չնայած այն մեկն է, սենց լավ առաջ գնացինք, մեկ էլ եկան տվին մեզ անցան։ Ահա։ Քյափիկը 8։ Քյափիկը 10։ Գառիկը 12։ Քյափիկը 13։ Давай։ Այս չի ուզում գնա։ Խաչիկ։ Да։ Մի հատ էլ։ Հա։ Всё, իննոցն էլ ընկերոջս մոտ էր։ Էլի ղոզ կա։ Չկա փաստորեն։ Տխի էր հանում։ Չհասկացա։ Ահա, կարևորը հանեցինք։ 140։ Ահա։ Շատ ուժեղ քարեր ա, այն որ ասում է, հեսա նայեք ինչ եմ անում։ Ղառը 10։ Ու всё։ Բոյը 11, ղառը 12։ Բոյը 9, բոյը 11։ Այսինքն գոնե մի հատ, գոնե երկու տուզ կամ երեք տուզ կա, ստե մի տուզ կա, 12 մենք ինչով ենք խոսում, այ ախպեր։ Հա, էդ տզով, հələ давай։ Էլի սիրտ ունես։ Արա ինչի ախպեր արա։ Սիրտ չունեիր էլ, լավ էլի։ Ահա, հեսա մի հատ սիրտ ընդեղ էր, այսինքն 5, 6, 7, բայց մի հատ է սիրտ կա դուրսը։ Չէ՞։ Իա, այդ սխալ հաշվեցի, կարող է շուտ էր, կարող է էլի դուրս էր եկել։ Արա, չէ, 4 հատ։ Ա, ոչ, չեմ հիշում, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, որ մեր վիդեոները շարունակվի, հասնենք 1000 բաժանորդի, ժողովուրդ ջան։ Ցտեսություն։